Աշխարհը զարգանում է, մարդիկ ձգտում են ավելի բարեկեցիկ կյանքի ու ամենքեր փորձում են հեշտացնել առօրյան, բայց Լոռիում դեռ գյուղեր կան, որտեղ մարդիկ խմելու ջուր չունեն։ Փամբակ համայնքի կազմում գտնվող դեպետը դրանցից է։ Ցավոտ թեմա է, ասում են ծորակից մաքուր ջուր խմելու կարոտ գյուղացիները։ Դեպետի 80%-ը տանը ջուր չունի, օգտվում են գյուղի կենտրոնի այս աղբյուրից։ Շատերն էլ ինչ-որ չափով հոգսը հեշտացնելու լուծումներ են գտել։ Օրինակ գյուղով հոսող գետակից ջուր են միացրել գոնե կենցաղում օգտագործելու համար, բայց սրանով էլ խնդիրը չի լուծվում։ Վարդանուշ Պողոսյանն ասում է, գետի մեջ կոյուղաջրեր են թափվում։ Գյուղի կենտրոնն է, կարելի ասի, սա, չէ՞, միջև ներքև։ Դուք եթե անծանոթ լեք, ուզենաք գաք լողանաք, ինչ գիտեք, այդ ջրի մեջ ինչ ա գալի։ Այն վերևները նույնը, սենց որ փողոցը գնում ա, գետը ընդեղից ա գալի, այսքան ընտանիքի զիբիլը վրին ա, եթե գոմը վրին ա, զուգարանները վրին ա, ջուրն էլ վարար չի, պարզ չի, որ հոտ պետք ա գա։ Ինչ վերաբերում է կենցաղային ժամանակակից միջոցներին, գյուղացիները դրա մասին միայն երազել կարող են։ Ջուր կրելով լվացքի մեքենա ու կենցաղային այլ էլեկտրական սարքեր կիրառել չեն կարող։ Լվացքի մեքենա չեն կարող օգտագործենք ջրի պատճառով։ Այն արդեն մեկ, ասենք, ջրի բակեն բերել դրել, որ ջուր հավաքեն, կարողանանք շինարարական գործեր անեն, բայց ընդհանրապես գյուղում մեծ խնդիր է։ Գյուղում հյուրատուն կառուցողներն էլ փորձում են սեփական ուժերով լուծել խնդիրը, առանց տարական պայմանների ապահովման զբոսաշրջիկներ ընդունել չեն կարող։ Ինքը ջուրը բնական դուս է տալիս տակից, բայց այդ ճնշումը չի, որ խոսքի աշխատի բոլոր էլեկտրական սարքավորումները, ինչը ջրի հետ է կապված։ Որտեվ երբ որ տուրիստը գալիս է, ասենք չի գալի մի ժամով, երկու ժամով վրա գնա։ Քաշաթաղից տեղահանված ընտանիքներին տրամադրված շենքն է, տներում ջուրը միացված է գետակից, ասում են, վախենում են խոհանոցում օգտագործելուց։ Գանքի ջուրը գալիս է, բայց սա օգտագործելու ջուր չէ, էլի ոչ կարողանում ենք խմել, ոչ բան, մենակ աման ենք կարողանում լվանալ, շատ ահավոր է, որովհետև սա գետի հոսող ջուր է, խմելու ջուրը մենք կրում ենք, որովհետև անհնարն այս բանը ջրով ջուր խմել։ Մենակ լվացք ենք անում և լողանում ենք, որ ձանձևեր գալիս է, շատ ահավոր հոտ է գալիս, չի լինում ոչ մի բան անելը։ Ձեռքով ջուր բերելը մեծ ու ծանր հոգս է, հատկապես բազմազավակ մայրերի համար։ Կարինե Ղարաբեկյանը 8 երեխա ունի, պատերազմից հետո դեպետ են տեղափոխվել Քաշաթաղից, ասում է ամբողջ օրը ջուր է կրում, ամուսինը աշխատանքի է, իսկ երեխաները միշտ չէ, որ կարողանում են օգնել այս հարցում։ Մի խոսքով ջուր կրելու հիմնական հոգսը երիտասարդ կնոջ ուսերին է։ Խմելու ջուր չունենք, էլի սենց ասած, օգտագործմանը մի կերպ օգտագործում ենք, ջրի խնդիրն ա, որ ջուր չունենք։ Այդ օգտագործման օրինակ ոմանները կարելի է լվանալ, թե վախենում եք նույնիսկ։ Դե օգտագործում ենք, ճարներս ինչ պիտի անենք, էլի օգտագործում ենք, ճիշտ ասած խմելու համար, բայց բերում ենք ուրիշ տեղից։ Դե դրանով սկի դաժե նույնիսկ լողանալն էլ չի կարելի, որ է ճիշտ նա, սա ասենք կանալիզացիա տրուբեքը մեջ է քաշած, վինուշ դեննի օգտվում ենք։ Բայց դեպետի խնդիրները միայն ջրի բացակայությամբ չեն սահմանափակվում, վատ է նաև գյուղի ճանապարհների վիճակը։ Անձրևոտ եղանակներին այն գրեթե անանցանելի է, 4 եղանակներին էլ փոշին է տներ լցվում, աղտոտում օդը։ Գյուղացիներն ասում են, ամռանամիսներին պատուհան բացել չեն կարողանում։ Հիմի ես խանութ ա, փոշին ասում եմ, մի քիչ կանգնեք, ես ա մի մեքենա անցնի, հենց անցնում ա, վազելով դուրը փագում եմ, որ փոշին անցնի, ում ասեմ, անձրևագալի լցվում ա խանութ, ասում են սարքեք։ Ճանապարհը անցարտարի մթում պետք ա ասֆալտապատեին, ես բերեցին, եսի մեզ ինչ շախտվին, ինչ արին, ու տենց էլ մնում ա, փոշին ուտում ենք, տունը լրի փոշ է։ Դժգոհ են նաև Արցախից տեղահանված ընտանիքները, աշխատանք չունեն, թեկուզ փոքր, բայց հողակտոր են ուզում, որ գոնե հողագործությամբ թեթևացնեն հոգսերը։ Ամեկից թեկուզին 140 մետր թեկուզ տարածք տան, որ գիտենանք մեր սեփականությունն է, 2 տակրի կարտոշկա ցանենք, 2 տակրի կանաչի ցանենք, չգնանք ամեն ինչը առնենք, որ դելացմս ասում են հող չկա։ Դեպետի ջրի խնդիրը լուծելու համար ջրային կայուն ռեսուրս ու նաև ներքին ցանց չկա, դեպետի վարչական ղեկավար Անուշ Սարգսյանը տեղեկացրեց, նաև ասաց, որ ջրի հարցի լուծումը մեծ ծախսեր է պահանջում և համայնքապետարանն իր ֆինանսական ուժերով լուծել չի կարող։ Քանի որ ինքը մեծ ծախսեր պարունակող
ծրագիրը, դրա համար մենք փորձել ենք մի քանի տարբերակով լուծենք այս ընդդիրները ու այս պահին համագործակցությունը իրականանում Փամբակի համայնքապետարանի եւ ԿՕԱՊ-ի համատեղ աջակցությամբ։ Ինչ վերաբերում է ճանապարհի խնդրին, վարչական ղեկավարն ասաց, որ առաջիկայում գյուղում ներհամայնքային 1 ճանապարհ կասֆալտապատվի, դսեղից M6 միացող ճանապարհի շինարարության ընթացքում, մյուս փողոցները խճապատվելու են։ Արցախից տեղահանված ընտանիքների զբաղվածության վերաբերյալ էլ ասաց, որ տեպետը վարելահողերի սակավություն ունի, եղած ընդամենը 27 հեկտար, որն անգամ տեղացիներին չի բավարարում։ Լուսինե Փարսադենյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր անգյուն գումարած 3 հեռուստաընկերություն։